Շնորհակալություն, կառավարության հարգելի գործընկերներ, իմ հարցը ուղղված է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանին։ Տիկին նախարար, մամուլից իմանում ենք, որ Հայաստանի դահուկային սպորտի ֆեդերացիայի նախագահը վայր է դրել լիազորությունները եւ հայտարարել, որ դահուկային սպորտը ինքն իրեն չի կարող զարգանալ, եթե չկա պետական աջակցություն։ Ուզում եմ հարցնել, արդյոք չկա պետական աջակցություն։ Իհարկե հարցս էս պահին սարկաստիկ է, որովհետև շատ լավ գիտեմ, որ կա։ Նաև կապվում է այս պաշտոնանկությունը Արգելի գործընկերներ, լրություն դահլիճում։ Սկանդալի հետ, որտեղ Հայաստանի լեռնադահուկորդը միջազգային մրցաշարում ժապավենով փակել էր Ադրբեջան, ուրեմն հովանավորական այդ անվանումը, նախ ինչ կապ ունի սա եւ ընդհանրապես ինչպես է նախարարությունը աջակցում լեռնադահուկային սպորտին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի Ժաննա Անդրեասյանը, համեցեք տիկին նախարար։ Շնորհակալություն, պարոն Բաբայան։ Շատ տարօրինակ է, որ սպորտին աջակցության, ավելի ճիշտ դրա բացակայության մասին խոսքեր են հնչում են պարագայում, երբ որ սպորտի ոլորտի ֆինանսավորումը անգամներով աճել է։ Այդտեղ ոչ մի չափազանցություն չկա։ 2017 թվականին մասսայական սպորտին տարվա համար հատկացվել է 207 միլիարդ դրամ։ Գիտեք ինչքան է հատկացվել այս տարի։ 5.5 միլիարդ դրամ։ Սա մասսայական սպորտն է դեռևս։ 207 միլիոն եւ 5.5 միլիարդ։ Կարող եք պարզ մաթեմատիկա անել, թե քանի անգամ է աճել միայն մասսայական սպորտի ֆինանսավորումը։ Բարձր նվաճումների սպորտով նույնպես էական աճ ունենք։ Եթե 2017-ին բարձր նվաճումների սպորտին հատկացվել էր շուրջ 1.4 միլիարդ դրամ, հիմա խոսում ենք 6.9 միլիարդ դրամի մասին։ Հետևաբար սպորտին աջակցությունը ավելին երբեք չի եղել պետության կողմից։ Եվ սրա անբաժանելի մասն է նաև ձմեռային մարզաձևերը։ 25 թվականին եկեք վերցնենք օրինակը եւ տեսնենք ինչ ենք արել ձմեռային մարզաձևերի համար։ Ավելի քան 10 տարի ընդմիջումից հետո Ջերմուկում կայացել է համահայկական ձմեռային խաղերը։ Մենք նախորդ տարի ապրիլին կազմակերպել ենք տափողակով հոկեյի աշխարհի D դիվիզիոնի առաջնությունը մեր երկրում։ Էլի ավելի քան 10 տարի ընդմիջումից հետո որևէ ձմեռային մարզաձևի։ Բոլոր ձմեռային մարզաձևի ֆեդերացիաները ստացել են սահմանված աջակցությունը ֆինանսավորման կարգով։ Ինչ վերաբերում է կոնկրետ դահուկային սպորտին, նաև հավելյալ աջակցություն է տրվել տարվա ընթացքում մասնավորի հետ համագործակցությամբ։ Այս տարի դահուկային սպորտի ֆեդերացիայի ֆինանսավորումը աճել է շուրջ 18%-ով։ Եվ հետևաբար այս բոլոր խոսակցությունները ուղղակի տեղին չեն համապատասխանում իրականությանը եւ բացահայտում են հավելյալ օրակարգեր, որոնք ամեն ինչի մասին են, բայց ոչ սպորտի։ Բացի այդ, այս տարի մենք հավելյալ ֆինանսավորում ենք տրամադրում ձմեռային մարզաձևերի եւս մեկ ֆեդերացիայի, որը դահուկային լեռնագնացության ֆեդերացիան է։ Ու ձմեռային մարզաձևերի զարգացումը մեր օրակարգում է որպես առաջնահերթ ու կարևոր խնդիր։ Մնացածը կարծում եմ խոսակցություններ են, ինչպես նշեցի կոնկրետ օրակարգերով հրահրված, եւ ես հրավիրում եմ մեր բոլոր քաղաքացիներին, ում հետաքրքրում է սպորտը եւ սպորտի ոլորտում մեր քաղաքականությունը, ուղղակի լինել միջոցառումներին, տեսնել աշխատանքը եւ տեսնել, որ իրապես սպորտը երբեք չի ունեցել այսչափ պետական հոգացություն։ Շնորհակալություն։ Արձագանք, ձեզ շնորհակալություն այդպիսի արված աշխատանքի համար։ Արձագանք, շնորհակալություն չկա։ Հավանիչ տեսանյութը եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար